Ajutorul Asiei Այս վանկարկումներով բնապահպաններն այսօր Մաշտոցի Պուրակից երթով հասան մինչև կառավարություն։ Հաշվի առնելով, որ գործադիր մարմինն այսօր քննարկելու է Մաշտոցի այգում կրպակների տեղադրման հարցը, բնապահպանները մեկ անգամ ևս հիշեցրին իրենց պահանջը։ Մեր պահանջը հաստի է, մեր պահանջը հաստի է, առանց բուտի կարգի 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 է, Գործադիր մարմնի ներկայացուցիչներից բնապահպաններին որևէ մեկը չմոտեցավ։ Փոխարենն այսօր նրանց բացատրություններ տվեց փոխգնդապետ Կարեն Մովսիսյանը, թե ինչու են այս գիշեր ոստիկաններն այգում կոտրել ու տարել բնապահպանների վրանը։ Ընդամենը վրանը վերցվել և տեղափոխվել է այր վայր ոստիկանության մեքենա, այո։ Հիմա իրավունք ունենք սրելու է ցավակ։ Սրեք, պարոն Մովսիսյան։ Ոշտված ենք այդ իրավունքով, որտեղ ծեր երեկոյան ու երեկոյան ծերագիրը արձանագրեք հետո մեր վրա։ Չէ՞ ծերագիրը քննարկվել է։ Հիմա ձեր ստեղ գտնվելը Սիրելի խաղաղ հավաքի մասնակիցներ, էլի անօրեն է։ Իմ պարտքն է, մի րոպե։ Ձեր կարծիքը շատ է։ Ինչ է միջազգային ատյաններին պատասխանելու եք։ Իսկ երեք այգում տեղի ունեցած գործողությունների հրահանգող Երևանի փոխոստիկանապետ Ռոբերտ Մելքոնյանն այսօր կառավարության մոտ բնապահպանների բողոքի ակցիային հետևում էր իր ենթակա ոստիկանների կազմած պատի հետևից։ Մենք խաղաղ ենք մեր լեռների պես։ Դու խոմերի պես։ Ուշեցիք բայրը։ Այսօր մոտ 2 ժամ կառավարության շենքի մոտ կանգնելուց հետո բնապահպանները պարզեցին, որ Երևանի քաղաքապետը կամ կառավարության որևէ անդամ իրենց հետ հանդիպելու ցանկություն չունի։ Բնապահպանները երթով վերադարձան Մաշտոցի Պուրակ իրենց նստածույցը շարունակելու։ Տաթևիկ Ազիզբեկյան, Արթուր Դևրիկյան, IPFM